Հարգելի հայրենակիցներ, ձեզ կներկայացնենք այսօր Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծավալած գործունեությունը։ Նշեմ, որ 2024 թվականի փետրվարի 7-ին առցանց հարթակում տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստում քննարկվեցին մի շարք օրակարգային հարցեր, կատարվեցին ազգային ժողովի ներքին կառնակարգի փոխլրացումներ, համալրվեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հանձնաժողովները, ներկայացվեցին պատգամավորական մանդատ ստանալու ընթացակարգը։ Նշեմ, որ այս շաբաթ տեղ ունեցավ նաև միջոցառում «Մաղթանքներ 2024» խորագրով, որտեղ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը սենատոր Բրիջիտ Դևազին շնորեց Արցախ վտանգված ժառանգություն գիրքը, որը նվիրել էին Արցախի բնակչությանը։ Լույս տեսա Western Armenia ամսագրի 14-րդ համարը, որտեղ դուք կարող եք ծանոթանալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանի 1 տարվա ծրագրին։ Western Armenia ամսագրում դուք նաև կարող եք ծանոթանալ հունվար 21-ին տեղի ունեցած միջոցառման մանդամասներին, որի ընթացքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիության վկայականներ հանձնեց։ Նշեմ նաև, որ Western Armenia ամսագրում դուք կարող եք ծանոթանալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի եւ Էկոսոկի Հայաստանյան գրասենյակի նախագահ Համլետ Մինասյանի հանդիպման մանդամասներին։ Հարկ է նշել եւ արձանագրել այն կարևոր հանգամանքը, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի կողմից Ադրբեջանի դեմ 2020 թվականին վերջին 4 դիմումները արդեն ընդունվել են Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը եւս մեկ անգամ դիմել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարան 2023 թվականի սեպտեմբերին Արցախում բնիկ հայ բնակչության դեմ կատարված հանցագործությունների համար։ Նշենք, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը արդեն ընդունել եւ բավարարել է պարոն Արմենակ Աբրահամյանի բողոք դիմումները։ Հիշեցնենք, որ տարվա ընթացքում Մարդու իրավունքների Եվրոպական դատարան ներկայացած դիմումների միայն 5%-ն են ընդունվում եւ այդ 5%-ի մեջ արդեն Արցախում զանգվածային տեղահանված ընտանիքներին պատճառված վնասների հետ կապված դիմումները եւս կան։ Նկատենք, որ Արմենակ Աբրահամյանը 2022 թվականին իր նախագահության ընթացքում արդեն իսկ Շուշիից բռնի տեղահանված շուրջ 40 մարդու դիմումներ ներկայացրել էր Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Նշենք, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում դատավարությունները դեռևս շարունակվում են։ Հարգելի հայրենակիցներ, ներկայացեցինք ձեզ Արևմտյան Հայաստանի կառավարության այս շաբաթվա ծավալած գործունեությունը։